Բարև ձեզ, կարոզարշավի 9-րդ օրն է մի կարոզարշավի, որն աչքի է ընկնում իր սրությամբ, իր ատելության խոսքի դրսևորումներով, այս ամենի մասին զրուցելու ենք վերնուցաբան Էդգար Վարդանյանի հետ, շնորհակալություն պարոն Վարդանյան, սկսենք հենց կարոզարշավի բովանդակությունից, տեսնում ենք, որ հաճախ ծրագրերին այդքան ուշադրություն չի դարձվում, ինչ առանձնահատկություններ եք նկատել? Ծրագրերին որպես կանոն շատ հազվադեպ է ուշադրություն դարձվում, ընդհանրապես մեր նման մանավանդ, այսպես ասենք, մեր նման ասելով նկատի ունենք դեռևս առնվազն դեռևս կայացած ժողովրդավարական համակարգ չունեցող երկրներում, հա, երկրներում, որոնք անցում են կատարում դեպի ժողովրդավարություն կամ դեռևս ավտորիտար են եւ այլն։ Եվ ընդհանուր առմամբ նաեւ ծրագրերի պայքար տեղի է ունենում այն ժամանակ, երբ որ ձևավորված է շատ զարգացած փորձագիտական հանրություն։ Թվում է, թե ինչ կապ կարող է այստեղ լինել, հա, այդ երևույթի հետ։ Կապը շատ ուղղակի է այն պարզ պատճառով, որ ծրագրերի պայքարի, ծրագրերի միջև բախումների կամ այսպես կարող ենք ասել, ականատես կարող ենք լինել կամ դրանից օգուտներ կարող ենք քաղել այն ժամանակ, երբ որ այդ ծրագրերը անկախ փորձագետների կողմից վերլուծության են ենթարկվել եւ փորձագետները կարող են նշել այս կամ այն ծրագրի թույլ տեղերը, անիրականանելի տեղերը, հա, թե այս դրույթը ինչ է նշանակում, ուր կարող է դա տանել եւ այլն եւ այլն։ Եվ այս առումով դա նաեւ դրդում է քաղաքական ուժերին վերանայել իրենց մոտեցումները, լուրջ ծրագրեր ավելի ներկայացնել, ավելի պատրաստված լինել եւ նաեւ այն դեպքում դրա փոխարեն ունենք մի իրավիճակ, երբ որ մարդիկ են ծրագրերը գրող կամ չգրող, ամեն դեպքում քաղաքական ուժերին առաջնորդող մարդիկ են իրար հետ խոսքերով մրցում։ Այո, խնդիրը այստեղ նաև այն է, որ եթե նույնիսկ ծրագրեր ներկայացվել են, չէ՞, բոլորի կողմից էլ ծրագրեր ներկայացվել են, այնպես չի, որ չկան ծրագրեր, նաև այնպես չէ, որ ընդհանրապես որևէ հղում չի արվում ծրագրերին, մենք օրինակ մի քանի, ես գրեթե բոլոր բանավեճերին հետևել եմ եւ շարունակում եմ հետևել, եւ եղել են մի քանի բանավեճեր, որոնք հիմնված են եղել կուսակցությունների, քաղաքական ուժերի ծրագրային դրույթների վրա։ Հիմնականում, ի դեպ, դրանք տնտեսագիտական բնույթի, այսինքն տնտեսական բլոկին առնչվող տնտեսագետների կողմից, այսպես ներկայացված թեզերի շրջանակներում է եղել։ Եվ այնպես չէ, այսինքն եկեք հետևյալը ասենք, որ այնպես չէ, որ ընդհանրապես ծրագրերի շուրջ չի խոսվում, այդպես չէ։ Եվ այնպես չէ, որ ծրագրերը որևէ նշանակություն չունեն այս կարոզարշավում, բայց իհարկե պետք է ասել, որ դոմինանտը, ինչպես եւ միշտ եղել է, ծրագրերը չեն, եւ հիմնականում խոսվում է 1-2 թեմաների մասին եւ գրեթե նույն բաներն է ասվում, նույն բաներն է կրկնվում, եւ շատ առումներով չկա խորություն, չեն ներկայացվում այս կամ այն թեզերին հասնելուն ուղված քայլերը, որոնք են, այսինքն ավելի շատ դեկլարատիվ բնույթ ունեցող որոշակի թեզեր են առաջ քաշվում, եւ իհարկե տարբեր քաղաքական ուժեր, կամ կարող ենք ասել նաեւ կոնկրետ քաղաքական ուժերի կոնկրետ ներկայացուցիչներ, վիրավորանքների, ատելության, նաև ատելության խոսքի, տրանսլյատորներ եւ գեներատորներ են հանդիսանում եւ փոխանակվում են այդ վիրավորանքներով, այդ ատելության խոսքով։ Բայց նաեւ այստեղ պետք է միգուցե խոսենք իհարկե սրա մասին, պետք է նաեւ տարբերակել ատելության խոսքը ուղղակի ատելության դրսևորումներից կամ ատելության արտահայտումներից։ Ամեն մի ատելության արտահայտում դեռևս ատելության խոսք չէ։ Կարող ենք սրա մասին խոսել, միգուցե։ Ես ներողություն եմ խնդրում, գուցե սա հենց տրանսլյացիա համարվի, բայց ստիպված ենք,
օրինակ բարամթերքից մի քանի օրինակ մուրճով մեխել, պատերին տալ, ստահակ, անասուն, գնդակ արել, ատամները ջարդել եւ այլն, եւ այլն, ծանոթ եք բոլորը չթվարկեմ։ Ինչպես կանգնեցնել սա։ Նախ ասեմ, որ ոչ միայն ծանոթ եմ, այլ նաեւ հետազոտություն եմ իրականացնում այս թեմայի շուրջ եւ ընտրություններից հետո կլինեն արդյունքները։ Հիմա ուղղակի կարող եմ նախնական նաեւ հետազոտության որոշակի այսպես եզրահանգումներ անել։ Ասում եք, ինչպես կանգնեցնել, բայց նաև հետևյալը պետք է նշել, որ հիմնականում, կամ չասենք հիմնականում, բայց շատ հաճախ այն, ինչ որ ասվում է, որ ատելության խոսք է, ատելության խոսք չէ, ուղղակի վիրավորանք է, և ուղղակի ատելության դրսևորում է, կամ ատելության արտահայտություն է, արտահայտում է, այս կամ այն քաղաքական գործչի կամ այս քաղաքական սուբյեկտի նկատմամբ կամ ինչ որ մարդու կոնկրետ նկատմամբ, հա, հիմա սրանք հիմա ամեն ինչ կախված է կոնտեքստից, երևի թե, չգիտեմ, ժամ, լավ, եկեք այսպես ձեր հարցին միանգամից պատասխանեմ, հետո անցնեմ այլ հարցի։ Ինչպես կանգնեցնել, կանգնեցնել հնարավոր չէ, կարելի է նվազեցնել այդ չափաբաժինը, այդ ամեն ինչի չափաբաժինը, մեդիայի միջոցով, հիմնական, այսպես ասած, խաղացողների միջոցով, որոնք հստակ ուղերձ, այսպես կձևակերպեն, որ սա անընդունելի է, և մենք չենք պատրաստվում, սա տրանսլյացիայի ենթարկել, հա։ Հիմա ճիշտ է, մենք մասնագիտական այսպես զրույց ենք իրականացնում, և դուք հնչեցրեցիք որոշ արտահայտություններ, բայց մենք տեսնում ենք, որ մեդիան այսպես շատ ինտենսիվ կերպով, ես խոսափեցի շատ ավելի սուրճ, այո, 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 բայց շատ հաճախ ուղղակի մի շարք, այսպես ասենք, լրատվամիջոցներ նույնիսկ թվում է, որ այսպես տպավորություն է ստեղծվում, որ նաև նրանց համար հաճելի է անընդհատ այդ ամեն ինչը ներկայացնել, ավելի սրել, և հասկանալի է նաև, որ դա ուղղակի քաղաքական տեխնոլոգիա է, վերադառնալով էլի ձեր հարցին։ Այսինքն, մարդիկ քաղաքական տեխնոլոգիա են կոնկրետ իրականացնում, հիմնականում, ի դեպ, սա ասեմ, որ այն ամենա ծայրահեղ դրսևորումները կոնկրետ մեկ ճամբարին է վերաբերում, որը ընդդիմադիր դաշտում է, որոշ ուրեմն շրջանակներին է դա վերաբերում, հիմնականում երկու, այսպես ասենք, խաղացողներն են այդ ամենածայրահեղ միջոցների դիմում, ամենավերջին, այսպես բոլոր էթիկական սահմանները հատող։ Դրանք պարզ բոլորն էլ գիտեն, հա, նույնիսկ պետք չի, որ երևի թե ես նշեմ, բայց նկատում եմ դրսևորումները, ծայրահեղ դրսևորումները, որոնք են, օրինակ, երբ սեռական բնույթի հայհոյանքներ են հնչում, օրինակ, երբ ծայրահեղ թշնամանք, այսինքն, երբ կոնկրետ մարդուն կամ կոնկրետ թիմին, և հիմա ավելի, այսպես, շատ ավելի ծայրահեղ դրսևորման օրինակ կարող են բերել, ոչ թե կոնկրետ օրինակ, այլ բնույթ, հա, երբ հասարակության այս կամ այն շերտին ուղված հայհոյանք, ատելություն, թշնամանք է հրահրվում, այն ամենավտանգավոր, ամենածայրահեղը սա է, և իրականում ատելության խոսքը հենց դա է, այսինքն, ուղղակի, եթե ինչ-որ մեկին ուղված է, ինչ-որ մի վատ խոսք, թեկուզ և թշնամանք հրահրող, ամենածայրահեղ վիրավորանք, հայհոյանք, դա դեռևս ատելության խոսք չէ, հիմա գալիս ենք նրան, թե ինչ է ատելության խոսքը։ Ատելության խոսքը դա այն է, երբ յուրաքանչյուր տեսակի հրապարակային հնչեցրած խոսք, խոսք ասելով պետք է շատ լայն հասկանանք, այսինքն, դա կարող է լինել ուղղակի խոսք, դա կարող է լինել ինչ-որ տպագիր մի բան, դա կարող է լինել աուդիո, վիդիո, վիզուալ պատկերի միջոցով եւ այլն, հա, արտահայտված հրապարակային խոսք, որն ուղված է հրահրելու, խթանելու թշնամանք, ատելություն և դիսկրիմինացիա, խտրականություն կոնկրետ անձանց կամ անձանց խմբերի նկատմամբ, հիմնված
voroshaki hatkanishneri vra, voronk artahaytumen nerants identikutyuna, rasa, ser, kron, davanank, ashkhar hayatsk, azgutyun, tsnndavayr, tsnndavayr, ayo, ayo. Եվ այստեղ կան տարբեր սահմանումներ ատելության խոսքի, մենք պետք է նաև նշենք, որ չկա միջազգային իրավունքում հստակ սահմանված, թե ինչ է ատելության խոսքը, բայց տարբեր միջազգային կազմակերպություններ իրենց սահմանումներն են առաջ քաշում, մեկը միսից մի քիչ տարբերվում է եւ այլն։ Հիմա վտանգները որոնք են, դրանք նախ եւ առաջ ժողովրդավարական հասարակությանը ամենամեծ վնաս հասցնեցող երևույթներն են, մանավանդ ատելության խոսքը։ Իհարկե, ուղակի այսպես վիրավորանքը նույնպես շատ այսպես բացասական երևույթ է, այն առաջացնում է լարվածություն, այն պխտորում է մթնոլորտը, այն խոչընդոտում է իրական բանավեճի իրականացմանը, երբ որ մարդիկ սկսում են իրար հայուել, այստեղ էլ արդեն բանավեճ չի կարող լինել, չի կարող լինել խնդիրների քննարկում, պարզաբանում, ինչ-որ վերլուծություն, ուղակի կորում է, այսինքն բանավեճ տեղի չի ունենում, եւ դրանից տուժում են բոլորը, հա, իհարկե կարող է կոնկրետ սուբյեկտը, որը դա օգտագործում է, կարճաժամկետ ինչ-որ հաջողության հասնել այդ դրա արդյունքում, եւ հիմա երևի թե գալիս ենք հետեւյալ հարցին, թե ինչու են օգտագործում ատելության խոսքը կամ ուղակի ինչու են ատելության դրսևորումների այդպես դիմում, ատելության արտահայտման, վիրավորանքի եւ այլն։ Դա արդյունավետ է արդյոք։ Որոշ դեպքերում ցավոք սրտի դա կարող է կարճաժամկետ կտրվածքով որոշակի ուրեմն արդյունքներ տալ, մանավանդ այսպես էլի նորից եմ ասում, այսպես այսպիսի երկրներում, որոնք դեռևս կայացած ժողովրդավարական մշակույթ չունեն։ Ինչու է այդ էֆեկտը տալիս, ինչու է արդյունք ունենում, որովհետև կան հասարակությունում որոշակի շերտեր, որոշակի խմբեր, որոնք մտածում են, որ այ նա ով այդպիսի կտրուկ կոշ ձևով է իրեն պահում, նա ուժեղ է, նա կարողանում է իրեն ուրեմն թույլ տալ այդպիսի բան, հա, մանավանդ եթե, եւ իդեպ սա նաեւ հետեւյալ երկրորդ նպատակին է ծառայում, այսինքն առաջին նպատակն այն է, որ ցույց տալ, որ որոշակի շերտերի աչքերին այսպես հերոս երևալ, ուժեղ անձնավորություն, որը կարող է նաև պատժել, որը կարող է այդպես խոսել եւ որը չի վախենում, հա, որևէ մեկից, եւ երկրորդ նպատակը դա այն է, որ այսպես մարդիկ կարող են կարծել, որ այստեղ միտքս ուղակի կտրվեց հիմա, լավ, այսպես ասեմ, շարունակենք հետևյալի մասին, դուք ասացիք, հասկանում եմ, կասեմ երկրորդ, դուք ասացիք, որ սա ատելության խոսք է, եւ ատելության դրսևորումները առհասարակ բերում են բանավեճի խախտման, բանավեճի խափանման, ճշմարտության որոնման խափանման, որքանով է մեծ վտանգը, որ սա կարող է վերաճել ֆիզիկական բախումների, օրինակ ծեծի, հետապնդումների եւ այլն։ Ընդհանուր առմամբ, այ հենց ատելության խոսքի, հա, նաև հիմնական վատ, այսպես ասած, արդյունքը, որը կարող է լինել, կամ հետևանքը, որը կարող է լինել ատելության խոսքի այսպես կիրառման մթնոլորտում, դա հենց այն է, որ շատ տարբեր շերտեր կարող են այդ ատելության խոսքից ոգևորվել այն առումով, որ ստանան ազդակ կոնկրետ գործողություններ անելու ատելության առարկայի թիրախի նկատմամբ, եւ այն դրա համար ատելության խոսքը, հենց ատելության խոսքը, ոչ թե ուղակի հայոյանքը կամ ոչ թե ուղակի ինչ-որ կոնկրետ անձին վիրավորելը, որոնք նույնպես նորից կրկնեմ, էլի շատ վնասակար, շատ վտանգավոր, շատ վատ երևույթներ են, բայց հատկապես վտանգավոր է հենց ատելության խոսքը, որովհետեւ այն ուղղված է կոնկրետ խմբերին, կոնկրետ հատկանիշով ուղղված, ու փաստացի կարող են մարդիկ լինել, որոնք ըստ կոնկրետ այդ հատկանիշի մարդկանց նկատմամբ կոնկրետ գործողություններ, արդեն բռնի գործողություններ իրականացնեն։
Օրինակ, աշխարհում տարբեր խնդիրներ կան, որ դառնում են ատելության խոսքի հիմնական, այսպես ասած, թեմա. Հա, օրինակ, կարող է ինչ-որ մի էթնիկ միավորի նկատմամբ ատելության խոսք գեներացվել, հետո աչ ծայրահեղական, նեոնացիստական խմբավորումները այդ ատելության խոսքից ազդված կոնկրետ գործողություններ իրականացնեն կոնկրետ էթնիկ պատկանելություն ունեցող խմբերի մարդկանց նկատմամբ, կոնկրետ բռնի գործողություններ։ Կարող են դրդել նաև նրան, որ խտրական վերաբերմունք օրեսդրորեն ամրագրեն կամ եւ այլն քաղաքականության մակարդակում։ Հիմա մեր մոտ, այ հիմա այստեղ լի կարևոր հանգամանք կա, ատելության խոսքը հետեւյալ հատկանիշով է առանձնանում. Աշխարհայացք կամ զուտ քաղաքական հայացք։ Իդեպ ասեմ, որ քրեական նոր քրեական օրենսգիրքը, որը սակայն դեռևս կիրառության մեջ չի մտել, մյուս տարվանից պետք է այն գործի, սահմանել է ատելության խոսքը եւ նաեւ այդ թվում բոլոր տեսակի այդ բոլոր տեսակի խոսքը, որն ուղղված է կոնկրետ խմբերին եւ այդ հատկանիշը կա աշխարհայացքի եւ քաղաքական հայացքի հատկանիշը, հա, պատժվում է քրեորեն, այսինքն մարդկանց ուղղակի կարող են բանտ նստեցնել այդպիսի խոսքի համար, այդպիսի ռետորաբանության համար։ Այնտեղ բոլոր այդ հատկանիշները կան, ռասա, սեր եւ այլն եւ այլն, բայց նաեւ ավելացված է աշխարհայացքն ու ուրեմն քաղաքական հայացքը։ Ուստի այս առումով իհարկե մենք լուրջ խնդիր ունենք, թեև հիմա օրենսդրորեն հնարավոր չէ փաստորեն պատժել, միայն մի դեպքում կարելի է պատժել օրենսդրորեն, եթե բռնության կոչ կա կոնկրետ այդ խմբերի նկատմամբ կամ բռնության արդարացում, բռնության քարոս։ Այս դեպքում հենց հիմա էլ կարող են նաև քրեական օրենսգով դատապարտել։ Իսկ այնպես դա ուղղակի այսպես պետք է իհարկե մերժվի հասարակության կողմից, քննադատվի եւ այլն եւ այլն, որտեղ իսկապես այն արդեն խոսեցինք ինչով է վտանգավոր։ Այսինքն ուղղակի մարդկանց կարող են, իդեպ ասեմ, որ ատելության խոսքը ի տարբերություն նրա, որ երկու ճամբարներն էլ, օրինակ տեսեք, երկու ճամբարներն էլ փոխանակվում են կոշտ խոսքերով, փոխանակվում են երբեմն հայհոյանքներով, փոխանակվում են ատելության արտահայտություններով, բայց իմ հետազոտությունը ցույց է տալիս, որ ատելության խոսքը արդեն ձևակերպեցինք, չէ՞, խոսեցինք ինչի ատելության խոսքը, կոնկրետ ատելության խոսքը արտաբերում է կոնկրետ մեկ ճամբար, որը գտնվում է ընդդիմադիր դաշտում։ Ռուսաշրջավի վերջին օրը եւ Նիկոլ Փաշինյանը եւ Ռոբերտ Քոչարյանը, այսինքն երկու հակադրվող ուժեր իրենց աջակիցներին հրավիրում էին Հանրապետության հրապարակ, այսօր Փաշինյանը ասաց, որ տեղափոխում են եւ նախորդորն են անելու հանրահավաքը։ Առհասարակ նման հավաքները, թեկուզ քաղաքի տարբեր մասերում, կենտրոնի տարբեր մասերում, արդյոք այնքան վտանգավոր են, որ կարող են զանգվածային բախումների բերել։ Ընդհանրապես հավաքների ազատության մասին օրենքով եւ ընդհանուր առմամբ, այսինքն այդ հավաքների կազմակերպման կոնցեպցիան, բիդիսոփայությունը ունի նաեւ մեկ այսպես կարևոր բաղադրիչ, որ չպետք է թույլ տալ, որ իրար հակադիր հավաքներ տեղի ունենան մեկ վայրում։ Ինչպես սահմանել մեկ վայրը։ Մեկ վայրը դե, ասենք, մեկ վայր է, այսինքն այն առումով, որ մեկ հրապարակ է, օրինակ, հանրապետության հրապարակում եւ թատերական հրապարակում, ազատության հրապարակում երկու ցույցեր եղան ժամանակին եւ կար նման վտանգ։ Գիտեք, դե ամեն դեպքում մեկ վայրը դիտարկվում է որպես մեկ, չգիտեմ, մեկ հրապարակ, հա, այսինքն եթե քաղաքի տարբեր մասերում իրականացվում են տարբեր միջոցառումներ, դա խնդրահարույց չի կարող համարվել օրենքի տեսակետից եւ ընդհանուր առմամբ հավաքների այդ կոնցեպցիայի տեսակետից, հա, հավաքների կարգավորման ավելի շուտ կոնցեպցիայի տեսակետից։ Եվ բայց իհարկե մեկտեղ, եթե որ ասենք կա հնարավորություն, որ իրենք մոտիկանան մեկը մյուսին եւ այլն, այստեղ ռիսկեր կան, լուրջ ռիսկեր կան։
Իդեպ այդ ռիսկերը կան ոչ թե այն պատճառով, որ միգուցե որևէ մեկը չունի նպատակ բախում հրահրելու, մտնելու ինչ-որ ծերնամարտի մեջ կամ բռնություն կիրառելու եւ այլն, բայց իրար հակադիր խմբերը արդեն իսկ երբ որ ինչ-որ միտեղ հայտնվում են տարբեր հակադիր լոզունգներով, հա, մանավանդ եթե ծայրահեղ հակադիր են լինում մեկը մյուսին, այստեղ ուղղակի ինստինկտյան այդ վտանգը կարող է առաջանալ։ Նույն կերպ, իդեպ, ոնց որ, օրինակ, միգուցե այդքան էլ ճիշտ չէ այս համատությունը, բայց այն ամենանիվ, կարծում եմ, մոտ է, երբ որ սահմանում մեկը մյուսի դիմաց խրամատներում կանգնած են, չէ, նույնիսկ եթե չկա որևէ հրաման կրակելու, արդեն իսկ դա ռիսկ է պարունակում, որ ինչ-որ կրակոց կարող է լինել, հանկարծ սխալ հասկացավ դիմացի մտադրությունը, էմոցիոնալ ինչ-որ պորտքում տեղի ունեցավ ինչ-որ մեկի մոտ, հա, եւ այլն եւ այլն։ Այդ Հայաստանում կա այդ ծայրահեղ իրար դեմ լինելը, ինչպես սահմանի օրինակ ասացիք։ Իմ կարծիքով, այ եթե այդ հակադիր խմբերը մեկտեղ են հայտնվում եւ այսպես հակադիր կոչերով գերլարված մթնոլորտում էմոցիոնալ, բան, այստեղ կա վտանգ, որ կարող են առաջանալ որոշակի բախումներ, բայց անկեղծ ասած, ես չեմ տեսնում, այ շատերն ասում են, որ, չգիտեմ, այնպեսի մթնոլորտ է, որ քաղաքացիական պատերազմ կարող է լինել, եւ նույնիսկ շատերն ասում են, որ իդեպ սա էլ անընդունելի հայտարարություն է, երբ որ դու ասում ես, որ այ եթե այս քաղաքական ուժը գա իշխանության, հաղթի ընտրություններում, ուրեմն հաստատ լինելու է քաղաքացիական պատերազմ, դու ինքնին կարծես թե սկսում ես ինչ որտեղ հրահրել, հա, այդպիսի բան, դա էլ անընդունելի է, բայց այն ամենայնիվ, հա, ես ինչ էի ուզում ասել, որ կարծում եմ, որ այդ քաղաքացիական պատերազմի վերաբերյալ տարատեսակ կանխատեսումները այդքան հիմք չունեն այն առումով, որ հասարակությունում չկա երկփեղկվածություն, այսինքն հասարակության բացարձակ մեծամասնությունը իրականում անկախ քաղաքական նախասիրություններից, բայց բացարձակ մեծամասնությունը միասնական է այն առումով, որ ուզում է ժողովրդավարություն, չի ուզում կոռուպցիա, ողջունել է Թավշյա հեղափոխությունը, հա, եւ ընդհանուր առմամբ, այսինքն այս առումով, այդ բացարձակ մեծամասնության, հասարակության բացարձակ մեծամասնության մեջ, այս առումով չկա որևէ ինչ-որ թշնամանք, չկա որևէ հակասություններ եւ այլն։ Եվ այստեղ հնարավոր չէ պատկերացնել, որ ինչ-որ փոքրամասնություն, մեծամասնության դեմ, դա արդեն քաղաքացիական պատերազմ չէ, բայց բախումներ կարող են լինել տարբեր խմբավորումների միջև, տարբեր քաղաքացիների, տակարյուն մարդկանց եւ այլն եւ այլն։ Ինչ է լինելու այս մասին, կուզեմ շարունակել զրույցը, մարդիկ կան, որոնք ասում են, որ ընտրություններից հետո մթնոլորտի թեժացումը կնվազի, կհանգստանա եւ այլն, ինչ կանխատեսումներ ունեք, ատելությունը միմյանց նկատմամբ անցնի։ Չէ, ատելությունը հիմնական խաղացողների միջև, որոնք այսօր հակադրվում են մեկը մյուսին եւ ծայրահեղ կերպով միմյանց քննադատում են եւ նաեւ այսպես վիրավորանքներով են փոխանակվում, նրանց նկատմամբ ատելությունը, նրանց համակիրների շրջանում ոչ, բայց այստեղ նաեւ կարևորը հետեւյալը, արդյոք այն խմբերը, որոնք ամենաակտիվ կերպով են այդ ատելությունը գեներացնում, արդյոք նրանք կունենան որևէ լեգիտիմություն այ ընտրությունների արդյունքներով, այստեղ ուրեմն շատ բան կարող է բանանել, հա, հստակեցվել, եւ ես կարծում եմ, որ ամեն դեպքում այդ ատելության գեներացնող խմբերը իրենք կամաց կամաց, այսպես թեև հիմա էլ այնպես չի, որ հիմնականում մեդիայի իրենց վերահսկող, նաեւ մեդիայի, հա, միջոցով են կարողանում, այսպես ասած, նյուզմեյքերություն անել եւ այդպես մթնոլորտը նաեւ պխտորել, բայց ընտրությունները, եթե լինեն, իսկ ես կարծում եմ, որ կան դրա բոլոր հնարավորությունները, հա, եւ այսպես ազատ արդար ընտրություններ, առնվազն մինիմալ այսպես պահանջները ազատ արդար ընտրությունների համար բավարարող
ընդրություններ, հա? Հասկանալի է, որ այսպիսի մտնոլորտում խոսել, այսպես իդեալական ժողովրդավարական ընդրությունների մասին պետք չէ, բայց այն ամենայնիվ կարող ենք խոսել գոնե մինիմալ պահանջները բավարարող ազատ արդար ընդրությունների համար մինիմալ պահանջները բարող ընդրությունների մասին։ Եթե այդպիսի ընդրություններ լինեն, այս պարագայում այդ տեսակ խմբավորումները, որոնք գեներացնում են ատելության խոսք, իրենք մարգինալ դիրքերում են հայտնվելու։ Որոնք են լինելու և որոնք կարող են լինել քաղաքասարակության մեթոդները, գործիքները, գործերը, արարքները, որոնք կբերեն այս մթնոլորտից հրաժարվելուն, այս մթնոլորտը հաղթահարելուն։ Պլյուրալիզմի զարգացումը, որովհետև այդ բազմակարծությունը, որի սկզբունքը այն է, որ կարող են լինել տարբեր տեսակետներ, բայց պետք է հարգեք մեկը մյուսին, չպետք է նպատակ դնեք ոչնչացնել մեկը մյուսին, հա, այս մթնոլորտի ձևավորումը, այս սկզբունքի առաջ խաղացումը, որով պետք է զբաղվեն բոլոր նրանք, որոնք իրենց համարում են ժողովրդավարության ջատագովներ, ժողովրդավարական արժեքներ կրողներ։ Կարող են դրանք լինել քաղաքական կուսակցություններ, կարող են դրանք լինել հասարակական կազմակերպություններ, տարբեր լրատվամիջոցներ, ակադեմիական շրջանակներից, չգիտեմ, հոգևոր դասի որոշ ներկայացուցիչներ կարող են այդ գործով լուրջ դերակատարում ունենալ եւ այլն եւ այլն։ Այսինքն, այստեղ պետք է միասնական ջանք գործադրվի այդ տեսակ մտածողություն ունեցող, ժողովրդավարական մտածողություն ունեցող մարդկանց կողմից, որպեսզի այդ մթնոլորտը ստեղծվի եւ այդ ատելության մթնոլորտը վերանա։ Եվ այս առումով իհարկե շատ կարեւոր է, էլի եմ ասում, ազատ եւ արդար ընտրությունների անցկացումը։ Դրանից է շատ բան կախված։ Եվ բնականաբար, ասենք, եթե այդ ատելության գեներացնողները, ավելի շուտ հենց ատելության խոսքի մասին եմ ես ասում, հա, ատելության խոսք գեներացնողները, եթե կարողանան լուրջ դիրքեր գրավել հասարակության տարբեր, այսպես ասենք, ինստիտուտներում, մենք երբեք չենք կարող այս մթնոլորտը հաղթահարել, սա էլ միանշանակ է։ Շնորհակալություն։ Նախընտրական շրջանի սրված հարաբերությունների մասին զրուցում էինք վերլուծաբան Էդգար Վարդանյանի հետ։